Հունիսի 5-ին աշխարհը 25-րդ անգամ նշելու է շրջակա միջավայրի միջազգային օրը։ Այն առիթ է, որ անդրադառնանք ու հիշենք մի շատ կարևոր խնդրի մասին։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան կոչ է անում պետություններին, որ վերջիններս հունիսի 5-ին ցույց տան շրջակա միջավայրը պահպանելու եւ լավացնելու իրենց պատրաստակամությունը։ Այդ պատի վրա նստում են։ Այսինքն, որ ես ոնց նստած եմ, նստում են ամբողջ օրը, սմիչքեն չերտում են, գունդով ավում են, հավաքում են։ Իրի առավոտ գալիս ենք, տենանք էլի նույն բազմությունն է։ Թղթեր են քծում, բացի թղթից։ Հայաստանում իրավիճակը բարվոք չէ։ Ճիշտ է, տարին 1-2 անգամ կազմակերպվում են շաբաթօրակներ, բայց նրանց սովորաբար մասնակցում են պարտաճանաչները, այսինքն այն մարդիկ, ովքեր չեն թափում։ Երկրորդ շաբաթօրակները հիմնականում վերադասի մոտ պլյուս ստանալու համար են։ Ավելին, ոչ ոք չի հերքում, որ ողջ տարին պետք է կեղտոտել եւ միայն շաբաթօրակին մաքրել։ Ես կարծում եմ, որ ամբողջ տարին կեղտոտում են, գոնե մեկ օր գտնենք ժամանակ մաքրելու մեր սիրելի Երևանը։ Ես ճիշտ նայած հիմա գնում եմ ցավոք ժողովի։ Ես կուզենայի այդ ժողովը չներ եւ ես սպորտային հագուստով երեխաների հետ, աշխատողներիս հետ միասին մաքրի այն, ինչ իրենք են անում։ Առաջին հերթին շրջակա միջավայրը մաքուր պահելը մակարդակի հարց է։ Ինչքան մարդ մոտ է կենդանական աշխարհին, առաջնորդվում է բնազներով ու բարոյականության նեղմի սկզբունքներով, այնքան շատ է այն աղբը, որ մարդը թողնում է իր հետևից։ Կա մարդկանց մի տեսակ, որ չի էլ հասկանում, որ իր հետևից կեղտոտում է, ինչպես չի հասկանում արածող կովը։ Որ քաղաքացիները չեն հասկանում, որ պետք է քաղաքը մաքուր պահեն, ավելի լավ է դուգանվեն, որ հասկանան։ Ես ինքս ապրում եմ օրինակ Մալացիա Սեբաստիայում, ընդեղ ապրելով առաջի հարկ եմ ապրում, վերևի հարկերից զիբիլ են շպրտում։ Պետք չէ ընկնել փիլիսոփայական հոգեբանական ինչ-որ տեսությունների հետևից և պնդել, որ մարդիկ դուրս են հանում այն, ինչ իրենց ներսում է, և իրենց տունն ու շրջակայ միջավայրը սարքում այնպիսին, ինչպիսին իրենց ներսն է։ Ինչու՞, որովհետև վերոնշյալ տեսությունները վերաբերում են մարդկանց, այլ ոչ թե կենդանական աշխարհին։ Չնայած այս համեմատությունն էլ ճիշտ չէ, քանի որ կենդանիների գոնե ինչ-որ տեսակներ իրենց տեր են զգում, իրենց տեղանքում, և չեն պղծում այդ տեղանքը, մարդու մոտ հակառակն է։ Պետք է մարդիկ հասկանան էլի, այս մաքրությունը խիամոթ էլ չի, որ ալայերդուց քասով է պետք է գա, սանայն քարանի համար, այստեղ մեր առաջին մաքրի, ես էլ ընդդիմ, տես ոչ անեմ։ Կառավարությունը հայտարարում է, որ սկսելու է խիստ միջոցներ կիրառել, տուգանելու է, ստեղծելու է համապատասխան մարմիններ, որ հետևեն աղթափելուն։ Այս ծրագիրը մենք խիստ հետևողական ենք լինելու եւ այն կրելու է շարունակական բնույթ, մասնավորապես մենք առաջարկում ենք համայնքներում ներդնել աղբահանության սանիտարական տեսուչների ինստիտուտը։ Ինչքան էլ վարչական միջոցներ կիրառվեն, ինչքան էլ լավ կազմակերպվի վերահսկողությունը, միևնույն է, մարդիկ իրենք են ընտրում ու ստեղծում այն միջավայրը, որում պատրաստվում են ապրել և որը թողնելու են իրենց ծերուններին։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյան։